the Limnyatsen snake. Սենց, մի վայ այսօր ինչ-որ նիվեքի օրա։ Ինչ անենք, ինչ ասեն ձեզ իրանց մասին ժողովուրդ։ Սկզբից կապուտը, դետո սելը, գնացինք, բանդաժ ես։ Կապուտը լավ, բանդաժները լավ նսրը։ Շատ լավ։ Ես դիզայնը ունեք սիրունը բանդաժների, ես դիզայնը շատ սիրունը բանդաժների, բայց ստեղ դե ինչ ասեմ, սաղ փոխած այս ավտոիվեն, մեր չենք խոսում սովորական նիվի մասին, դու գիտեք իմ վերաբերում սովորական նիվի հետ կապված, էսի լավն է, էսենց որ սարքում են, բաբշե մարդիկ, որ սենց փող են ծախսում իրենց ավտոների վրա, էսի թույն է, նիվա է, դե նիվեն ոնց է, ես ասեմ բաբշե որ նիվա եմ ասում, իմ համար նիվեն սարու ձորերի մեջ քշելու է, բայց սրանք պրինցիպի կարան էլի քաղաքի մեջ քշելու իմ կարծիքով։ Հետևի մասին դե բան չեմ ասում, հետևը սովորական նիվա է, այստեղ ընդհանուր չենք խոսում ենք սովորական նիվի մասին, խոսում ենք կոնկրետ սարկազ նիվի մասին, սրա մեջը պրիբորներն ա փոխած ու շատ սիրուն այդ դեպ, մանիտոր, այստեղ հայլներն են դե էլեկտրական, հայլները BMW-ի ա դրած ստեղ, այս ավտոն կոնկրետ ինձ իր գույնի խաթր ահավոր տարբերվող ա, այս դե իմ մասը որ դնում սենց հավքում եմ, շատ ես լույսերը, ինքը դառնում ա լրիվ ուրիշ ավտո, այդ սպոյլեր ունի դա այստեղ, որ արագության վախտ ինքը բանա աերոդինամիկա, ես չէի արկի ինքը աերոդինամիկա չի աշխատելու որպես, բայց սիրուն է, պրոստը սիրունության համար ինքը ստեղ կա։ Ոնց որ եկանք Սևնիվին, Սևնիվի դեմը ասենք աբլիցով ֆարերով դեսախ փոխած այդ հարկ է, ոնց որ գիտենք բոլորը զարասպես ենց չի լինում, ու այս աբլիցովքին կոնկրետ շատ սիրուն է։ Մերսեդես GL-ի բառը ասենք սրա մեջտեղը, ջելի ճոտկի։ Դե իհարկե այստեղ բոլոր են քույն նիվեկի մեջ ուստանովքեր իհարկե կա, եկել ձենը լսենք, ներկու հատ գազ տուր էլի։ Ես էլ տենց այսօրվա նիվեքը, դուք բոլորը չատ եք սիրում նիվա, երկու հատ տարբեր ստիլի կարելի ասել, բայց սիրուն են երկուսները։